Կանայք, որոնք ակնառ ու ներդրում են ունեցել պատմության մեջ, սակայն անարդարացի օրը մոռացվել են. Ժաննա Բարև, ֆրանսիացի ճանապարհորդ, շուրջերկրյա ճանապարհորդություն կատարած առաջին կինը. 1766 թվականին Ժաննա Բարեն, հագնելով տղամարդու հագուստ և ներկայանալով իբրև Ժան Բարե, որպես սպասավոր ծառայության է անցնում ֆրանսիացի նշանավոր կենսաբան Ֆիլիբեր Կոմերսոնի մոտ։ Հենց այդպես նա ճանապարհորդել է ամբողջ աշխարհով մեկ, Ֆիլիբեր Կոմերսոնի հետ հավաքելով և հետազոտելով բույսեր։ Բարեի կին լինելը պարզելուց հետո նրան և Կոմերսոնին վռնդում են նավից, նրանք Ֆրանսիա են վերադառնում 10 տարի անց։ Սայիդա Ալ-Հուրա, Տետուան քաղաքի թագուհի, 16-րդ դարի հանրահայտ մահմեդական միջերկրական ծովի տիրուհի Սայիդա Ալ-Հուրան Մարոկկոյի հյուսիսում գտնվող Տետուան քաղաքի թագուհին էր։ Նա նաև լեգենդար ծովահեն էր, որ սարսափ էր տարածում միջերկրական ծովի արևմտյան մասում։ Սայիդային հաճախ կոչում էին ազատ և անկախ կին, որ չի խոնարհվում վերին իշխանության առաջ։ Աֆրա Բեն, անգլիացի վիպագիր, դրամատուրգ և կառավարական լրտես։ 17-րդ դարում Աֆրա Բենը հնարավոր է առաջին կինն էր Անգլիայում, որը գումար էր աշխատում որպես արհեստավարժ գրող։ Նրա գործերը կրում էին բացահայտ էրոտիկ բնույթ։ Անգլիայի և Հոլանդիայի միջև պատերազմի ժամանակ Աֆրա Բենը կատարում էր Կարլ II-ի գաղտնի հանձնարարությունները աստերածած կանոնով։ Ֆաննի Ֆարմեր, խոհարարական գրքերի հեղինակ։ Ֆաննի Ֆարմերին 19-րդ դարում հաճախ անվանում էին խոհարարության մայր։ Ֆաննին, որ ծնվել էր Բոստոնում 1857 թվականին, և ում խոհարարական գրքերը տպագրվում են մինչ օրս, առաջին կինն էր, որ սկսեց գումար վաստակել խոհարարությամբ։ Էդմոնիա Լյուիս, նկարչուհի, քանդակագործ։ Աֆրոամերիկացի առաջին հանրահայտ նկարչուհիներից մեկը, Էդմոնա Լյուիսը, ծնվել է 1844 թվականին Նյու Յորքում և սովորել Օբերլինի արվեստների քոլեջում, նախքան արհեստավարժ քանդակագործ դառնալը։ Նա հայտնի է դարձել ամբողջ աշխարհում իր քանդակած մարմարե կիսանդրիներով։ Կարոլինա Հերշել, աստղագետ։ Բրիտանացի աստղագետ Կարոլինա Հերշելը ծնվել է Գերմանիայում 1750 թվականին և արդեն 22 տարեկանում տեղափոխվել Անգլիա, եղբոր աստղագետ Ուիլյամ Հերշելի մոտ, ու սկսել օգնել նրան։ Հերշելն առաջին կինն էր, որ գիսաստղ է հայտնաբերել, և նրա գիտական աշխատանքները հայտնի են դարձել ամբողջ աշխարհում։